Մշտապես մուծում է 30-ից 40,000 դրամ, հիմա պատրաստվում է վճարի 90,000 կամ 100,000 դրամ, իրանք հրաժարվում են մեզ է սարցում ու թարաշ կինան։ Երեք կարել է մի հարց։ Ճանաչումը ձեր այդ չի Երևանը, իրենց համար անհասկանալի կլինի, եւ դուք պետք է կարող եք մանեվրել դրա համար։ Եվ դուք դուրս կգաք։ Երեք պեկ նախագահ հստա ուղիղ ասում էր, որ պարզապես ուզում եք հարկեր թաքցնել։ Չվճարել, հարկեր չվճարել։ Որ հարկնենք ուզում թաքցնել։ Ձեր շահույթից, ձեր իրական շահույթը չեք ուզում ցույց տալ, որ ըստ այդմը նրանք որոշեն ինչքան են ձեզանից ծանրել։ Մենք իրական շահույթ ունենք, իրական շահույթ ունեցող անձը չի վերաբարկավորվում կամ հարկեր չի ուզում։ Մեկ, երկրորդը, նախարարը դա ասելով, մենք իրական շահույթ կարող է միգուցե ունենայինք այն դեպքում, երբ որ չվաճառված ապրանքին 20% ընդդեմ չմուծենք սահմանի վրա։ Այսինքն ես վարկով գումար եմ վերցնում, գալիս եմ սահմանին, պետ բյուջե գումար եմ ուծում 20% ընդդեմ, որը իրավունք չունի պետությունը ինձանից վերցնելու։ Այդպիսի օրենք գոյություն չունի ամբողջ աշխարհում։ 20% ընդդեմ դուք մուծում եք, մարդը իրավունք միայն պետք է վաճառքից հետո մուծի պետքը, բայց մենք ընդհանուր ապրանքին ենք մուծում։ Եվ հետո գալիս է սեզոն անցնելու կամ ապրանքա չի վաճառվում, սխալ ճաշակ ալինում, սխալ ընտրություն ալինում, չի վաճառվում։ Մենք դնում ենք ինքնարժեք, որ այդ ապրանքը վաճառենք, բայց մենք արդեն այդ ապրանքին վճարել ենք 20% ընդդեմ։ Կամ մնացել է մեր վրա որոշում ենք ինչ-որ մի հատ ճունևորի կամ մանկատան այդ ապրանքը տալու։ Համ մեր գումարն է գնում, համ 32% մաքսիր է, համ 20% ենդեսը։ Մենք չենք կարող գեր շահույթ ունենալ և պահել։ Եթե այս երկրում լինի մի քաղաքացի, որ ունենա գեր շահույթ և մեր կառավարությունը տեղյակ չլինի, ես չեմ հավատում։ Դա չեն կարող ինձ հավատացնել, ինչպես որ երեկ մեր նախարարը ելույթում ուղիղ եթերում ազատությամբ պատասխանեց, որ մենք ուզում ենք թաքցնենք, հիմա պետ բյուջե ավելի շատ գումար է մտնում խոշորի հաշվին, խնդրում եմ մեկնաբանեք ինչու է խոշորի հաշվին գնում։ Ինձ ապացուցեք, որ դա գնացել է պետ բյուջե խոշորի հաշվին, ես այսօր ձրի աշխատեմ, անվճար, լրիվ մուծեմ պետ բյուջե։ Խոշորի հաշվին խիա գնացեք, կարակը թանգացրել են կրկնակի 50% ավել, 40-ից 50% ավելացրել են և 10% ընդամենը ավել մուծում են պետ բյուջե։ Իրանք մենաշնորներ են, կարող են այդ կարգի թանգացնել։ Երեք հարկը, եթե կուզեք մի վարկել ես լուսաբանել, թե ես, այո, ուրեմն